Այսօր այս հաստատության դեմ կանգնած գործ ունենք պարտված մարդկանց կոլեկտիվի հետ։ Նիկոլը մեր երկրին տարավ պարտության, մեր ժողովրդին տարավ պարտության, բայց այս շենքում ած մարդիկ Նիկոլի ձեռով երկու անգամ են պարտվել։ Պարտվել են որպես հայ, պատերազմում, որպես Հայաստանի քաղաքացի, և Նիկոլի ձեռով 3 տարի ծառայելով Նիկոլին դատարաններում օր ու գիշեր պարտություններ են կրում, պարտվում են որպես պետական մեղադրող, պարտվում են որպես դատախազներ, որովհետև կույր կատարում են Նիկոլի հրամանը, կույր կատարում են առանց օրենքի տառը պահելու, առանց օրենքի տրամաբանության, և երկու անգամ պարտված այդ պետական մեղադրողներին, հետո երբ որ պատասխանատվության կանչ է, հիշեցնելու է, թե ոնց են կույր ծառայել։ Կույր ծառայել են 3 տարի շարունակ, բայց ավելի վատ կույր ծառայել են վերջին 6 ամիսներին արդեն ազգադավ ծրագրերի մեջ, արդեն հայրենազրկած դավաճան իշխանության պատվել կատարողիքներ։ Մի քանի օր առաջ, ապրիլի 22-ին, այս շենքում գտնվողների համար, իրավապահ ողջ համակարգի համար հերթական սև օրն էր։ Սև օր էր, որովհետև այս շենքում գտնվող մարդիկ գլխավոր դատախազի գլխավորության լեզուները ատամների տակ կծեցին, աչքերը փակեցին, ու չտեսան քնչական կոմիտեում, թե ինչպես են անմարդկային վերաբերմամբ ցուցաբերում արցախյան 3 պատերազմների մասնակից Շուռնուխցի Արարատի նկատմամբ։ Այնքան կույր ու վախկոտ են, այնքան ծառայեն Նիկոլին, որ չտեսան, թե ինչ թուրքական վայրագություն են անում Հայաստանի քնչական կոմիտեում։ Մեկը ձայն չանեց, մի հաղորդագրություն չարեց, ոչ մի բան չարեցին։ Փոխարենը նույն այս շենքի մոտ բողոքի հայրավակի ժամանակ սադրանքի արդյունքում տասնյակ մարդիկ բերման ենթարկվեցին, նրանցից մեկը անարդար քաղաքական հետապնդման իբրև զոհ դարձել այսօր դանտարկյալ։ Այսօր մի քանիսին կանչել էին հարցաքննության, բայց այնքան կույր են, որ նույնիսկ Նիկոլի հրահանգով թխված քրեական գործը չեն կարողանում հիմնավորել, դրա համար գլուխները կախ համաձայնվեցին մեր ասացի հետ, որ նման հաստատությունում մենք ցուցում տալու իմաստը չեն տեսնում, հրաժարվում ենք, իրենք էլ ձեռները թափ տվեցին։ Ու վերջում գլխավոր դատախազ, Հայաստանի գլխավոր դատախազության աշխատողներ, 2021 թվականը, երբ որ դուք կոլեգիայի նիստում ամփոփելուց լինեք, դուք ունեք տոնական համազգեր, չէ՞ սպիտակ, հանգարդ չհակնեք, հանգարդ չհակնեք, որտև ամոթ է, որովհետև այդ օրը օրը ամփոփելուց, 2021-ն ամփոփելուց, պարզ է դառնալու, որ Հայաստանում սպանություններն ավելացել են, գողություններն ավելացել են, բռնություններն ավելացել են, ջեբկիրությունն ավելացել է, պետհամարանի գողանալն ավելացել է, որովհետև դուք ձեր շեֆի գլխավորությամբ Հայաստանի ամբողջ իրավապահ համակարգը կտրել եք իրենց բուն գործից, բերել լցրել եք հրապարակները, պայքարում եք ընդդիմության դեմ, այսպես հազարներով կանգնած այս տղեկը, որ ամեն մեկ իր պարտականությունը պետք է կատարեր, որ գրպանած չլներ, գողություն չլներ, սպանություն չլներ, բերել եք ընդդիմության վրա, մինչև հիմա չեք էլ հասկանում, 10 անգամ ավելի շատ բերեք, 10 անգամ, 20 անգամ, այստեղ կանգնողները մի վարկյան չեն նահանջելու։ Երբ որ տարին ամփոփեք,
երբ որ մեկ էլ մամուլի ասուլիս հրավիրեք, այդ թվերը հրապարակվեն, հիշեք, որ ժողովուրդը ասելու է, գողը դուք եք, մարդասպանը դուք եք, բռնություն անողը դուք եք, բռնաբարողը դուք եք, ջեբտիրը դուք եք, որովհետև դուք օրենքը չեք գործադրում, ոստիկաններին էլ գործից կտրում եք, երկիրը սարկել եք հանցագործության բույ, գլխավոր հանցագործի գլխավորությամբ, այսօր էլ ամեն քաղաքացի իրեն իրավունք կվերապահե, ցանկացած ձևով իր բողոքն արտահայտել, ցանկացած ձևով, որովհետև քաղաքացին ազատ է, երբ որ օրենքը չեն պահում, քաղաքացին է վերցնում այդ օրենքի պաշտպանության իրավունքը, բայց որևէ մեկը չի գնում սադրանքի, որովհետև հասկանում է, որ մեր պայքարում ունի մեկ թիրախ, մեկ նպատակ, մեկ կետ, օր առաջ հայրենադավ, հայրենադավ իշխանության և վարչապետի աթոռին նստածից ազատվելը, բայց հիշեք, այդ ազատվելուց հետո մեղանչական որևէ խոսք հիմ չի լինելու, որևէ մեկի կողմից, որևէ իրավապահ և հատկապես այս դատախազության շենքի աշխատողներ, որևէ մեկի կողմից, կրկնում եմ, մեր նպատակը ուղղակի, մեր խոսքը պահանջը բարձրաձայնելն է,